Taobao կետքումը Չինաստանի ամենամեծ օնլայն խանութներից է, որը մշտապես ներկայացնում է մեծ ձեռքերով ավելի քան 800 միլիոն ապրանք։ Ամենացածր գները եւ ամենամեծ ընտրությունը։ Հիմա կօգնեմ ձեզ գրանցվել տվյալ կայքում եւ գնում կատարել օգտագործելով Onex-ի տրամադրած Չինաստանի առաքման հասցեն։ Taobao.com կայքում գրանցվելու համար անհրաժեշտ է արտասահմանյան հեռախոսահամար, որին կայքը մեկ անգամ ուղարկում է հաստատման կոդ։ Խնդրում ենք չգրանցվել ԱՄՆ-ի, Ռուսաստանի, Հոլանդիա եւ Ֆրանսիայի հեռախոսահամարներով, քանի որ կայքը կարող է արգելափակել ձեր էջը։ Առաքման հասցեն կայքում մուտքագրելու համար հետևեք քայլերի հաջորդականությանը։ Մուտք գործեք կայք Google Chrome դիտարկիչով, սեղմեք մկնիկի աջ կոճակը եւ թարգմանեք անգլերեն։ Մուտք գործեք ձեր անձնական հաշիվ եւ ընտրեք Account Management։ Ձախ հատվածից ընտրեք Shipping Address։ Ընտրեք նահանգը։ Ընտրեք քաղաքը։ Հետո շրջանը, ընտրեք հիմնական փողոցը։ Հաջորդ տողում լրացրեք ադրեստային 1 տողը, այնուհետև շարունակության վրա լրացրեք ձեր ԱՌՄ կոդը, որը կտեսնեք ադրեստային 2 տողում։ Որպեսզի կայքը ոչ մի պարագայում բաց չթողնի եւ այն նշի փաթեթի վրա, հակառակ դեպքում ձեր պատվերը իդենտիֆիկացման խնդիր կունենա։ Ինչի հետևանքով հնարավոր է երկարաձգվի ապրանքի ստացման գործընթացը։ Փոխեք լեզուն օրիգինալի չինարեն, հակառակ դեպքում հնարավոր է տվյալներ մուտքագրելիս համակարգը չպահպանի տվյալները։ Հրացրեք ոստային դասիչը, ձեր անուն ազգանունը, այնուհետև հեռախոսահամարը։ Հեռախոսահամարը լրացրեք ձեռքով, միասին եւ սեղմեք կապույտ կոճակը, սեյվ։ Այսպիսով մենք գրանցեցինք Onex-ի տրամադրած Չինաստանի առաքման հասցեն Taobao կայքում եւ կարող ենք սկսել գնումներ կատարել։ Եթե արդեն ընտրել եք ձեր նախընտրած ապրանքը, ապա հարկավոր է ավելացնել Զամբիուղում, սեղմելով Add to Bag կոճակը։ Մուտք գործեք Զամբիուղ, ընտրեք ապրանքը։ Եվ էջի ներքևի աջ հատվածում կնկատեք նարնջագույն կոճակ, որի վրա սեղմելով կարող եք անցնել գնման գործընթացին։ Քանի որ արդեն լրացրել ենք Չինաստանի հասցեն, մնում է միայն հաստատել սեղմելով Submit Order կոճակը։ Այնուհետև բացվող էջում հարկավոր է լրացնել քարտի տվյալները, քարտի համարը, վավերականության ժամկետը եւ անվտանգության կոդը։ Բացվող էջում կտեսնեք, որ սկզբում Billing Address Dash-ն է հարկավոր լրացնել։ Քանի որ վճարումը կատարվելու է հայկական քարտով, անհրաժեշտ է որպես քարտապանի հասցել լրացնել հայկական գրանցման հասցեն։ Առաջին տողում ընտրեք երկիր Հայաստան, հաջորդում նշեք ձեր մարզը, քաղաքը, փողոցը, ոստային դասիչը, հեռախոսահամարը եւ սեղմեք Confirm Payment։ Տեղեկացնենք, որ տվյալ կայքը գնման 3-5% չափով բանկի սպասարկման վճար է գանձում, իսկ 1000 յուան եւ ավել գնումների դեպքում ավելի շատ։ Վերջում եւս մեկ անգամ ստուգեք լրացրած տվյալները եւ սեղմեք place order կոճակը։ Շնորհավորում ենք, ձեր գնումը գրանցված է։ Մաղթում ենք ձեզ հաճելի եւ շահավետ գնումներ։ Սիրով Onex Team։